Հովհանես Թումանյան, լուրջի սկուն։ Են լուրջորն է, ուր հանդիպակաց, ժայրերը խորունգ, նոթերը գիտաց, դեմ ու դեմ կանգնած համար ու անթարդ, հայացքով իրար նայում են անդարդ։ Նրանց ոտներում գազազած գալի, գալարվում է գիշ դև բեդը մոլի, խելագար թրչում ալքերի գլխով, հրպուր է թկում անսուս երախով, թկում ու զարկում ժերուտ ափերին, պնդրում է ծաղկած ափերը հին-հին, ու գորում գիշ-գիշ վաշվիշ, վաշվիշ։ Մութ անձավներից հազար ձևերով, Քաչկերդան հանգիստ թպտից ձայներով դևի առաջքին արձագանք տալի, ծաղրում են նրա գորոց նահրելի ու կրկնում գիշ-գիշ վաշվիշ, վաշվիշ։ Գիշերը, երբ որ լուսնի երկչոտ շողերը, ընկնում են են խավարդ զորերը, այիքների հետ խաղում դողալով, անհայտ ու մռայլ մի կյանքի գալով, հոգի առնում են տեղամեն բան, ապրում է, շնչում և մութ և ահեղ, են տախտի վրա ուտում մի վանք, են ժայռի գլխի նսկում է մի բերդ, մութ աշտարակից ինչպես զարհուրանք, բույի կրինչն է տարածվում մերդ, մերդ, իսկ քարի գլխից լուր մարդու նման, նայում է ձորին մի հին խաչարձան։ Են ձորի միջին, ահա մի տնակ, են դեղ ես գիշեր սակոն է մենակ։ Հովիվ է սակոն, ունի մի ընկեր, Սատանի նմանն էլ ես գիշեր գնացել է տուն, սարերի չոբան, գյուղից է հեռու, հազար ու մի բան, ով գիտե, պարկում շնալիր չկա, աղ է հարկավոր ոչխարի համար, ուզեց զոքանչի ձվածել ուտել, թե նշանացին շատ էր կարոտել, ոչխարը թողել, գնացել է տուն։ Ուսակոն մենակ դուր թինքը տվել, թաց տրեխները հանել է կերել, գուլպան բուխարու վրա կախարել, մենակ թթվել։ Թեկուզ և մենակ լինի պարախում, աշտահա, սակոն, ինչից է վախում, ապամինա իր հսկա հասակին, ոնց է մեկնվել, ասեսահագին կաղնքի լինի անտարում ընկած, իսկ եթե հանկարծ, վեր կացավ, տեղից, գլուխը մեխած մահակը ձեռին, ձեն արավ կանչեց զալում շներին, ո բիրտ վայրենի կանգնեց ինչպես ծար, են ժամքի մանակ, թե ինչի համար, թե գող, թե գազան, հենց զատարկ վախից, հերույ են փախչում նրա պարախից։ Բայց խուլ ու խավար օդում ես գիշեր, մենակ ես սակոն, ու չունի ինքեր, բուխարու կողքին լուր թինքը տված, մտածում է նա, ումին էլ հանկարծ, որտեղից որտեղ միտն է կան տատի զրույցները հին, միտն է կան ու մեր սակոն ակամա, սկսավ մտածել չարքերի վրա, թե ինչպես ուրախ խմբով միասին, ծուրծուր ոտներով գիշերվան կիսին, թուրքերի կանած կերպարան կարած, երևում են միշտ մի էինակ մարդկանց, կամ ինչպես Քաչկեր նայրերի մտնից, երբ անցնում է մարդ են մթին ձորով, խապում են, կանչում ծանոթ ձայներով, ու մարդկանց նման խնջույք են սարկում, զուրնա են ածում, թմբուկ են սարկում, ու զրույցներն այդ անցյալի հեռվից, ուրվացայն, երկչոտ հնչեցին նորից, կասեն սակո, մեզ մոտարի, արի մեզ մոտ հարսանիք, տես ինչ ուրախ բարեն գալի, սիրուն, ջահել, հարսնախջիկ, սակո, սակո, մեզ մոտ արի, ես աղջիկը տես ինչ լավնա, տես ինչ ուրախ բարեն գալի, տարանանա,
taranini. Սրընթաց փխրաթե գայլ գիշատիչ շեշտակի անցավ քարապի ոտով, այցյամ հանկարծ քարապի գլխից անդունդը մի քար գլորեց ոտով, գիշերվան հովից տերևն էր դողում, երկչոտ մուգիկը վազեց կուճախում, թե ոչխարների թույլ մնչոց նրայն, սաքոյին թված թե մի ոտնաձայն, եկավ ու կանգնեց պարախի վրա, կանգնեց ու լռեց, ականջ դրավ նա, Ենով նա եց լիսատակից, ով հողթապեց բուխարիկից, ես ով կտրից անցավ թեթև, շունչակաշում դրան հետև, ով ես, էհեյ, ինչ ես անում, ինչ ես լրել, ձեն չես անում, պատասխան չկա, միայն ահավոր լրության միջում, զորագետն է խուլ, մրապած վշում, Եվ ով կլինի արթուն այս ժամին, քնած է աշխարհ, քնած է քամին, անքուն չարքերը չեն միայն քնած, խավարում կազմած դիվական հանդես, վազում, վազվզում ստվերների պես, մինչև որ մենակ մի մարդ կգտնեն, ճիչով, քրքիջով պարախը մտնեն, աչքերը հանգչող կրակին հառած, ծանր է շնչում հովիվ նահառած, ու վայրի հոգին, Հեռնական մարդու ալեկոծում է կասկած նահարկու, չէ, քամիներ են, են գիլի շվակ, որ ներս էին ընկել, ուզում է վերև մտիկ տամեկել, ու սիրտ չի անում, ականջ է դնում, գալիս են ծածուկ, գալիս կամացուկ, դրան հետևից պսպսում ծածուկ, էստեղ ահա, հա, հա, նա իր եսպես, մտիկ արա, սաքոն շարժվեց շակաղաց, դեպի շեմքը նայեց, Դողաց շրախ կանկարս դուրը բացվեց, թուրք կանացով տունը լծվեց թուրք կանացով, ճիչ գորոցով, հարհարոցով։ Ահրելի ձոր է մի կտոր լուսին, Նայում է գողտուկ թակչում ամպերում, Են մուտը հավոր գիշերվակիսին, Հախշում է սակոն լորու ձորերում, այնինչ դեվ բետի ծալքեր են թրչում, Ալիքներն ելնում, ալիքներն ուրչում, Խավարի միջին ծպում են կայտար, Բրնեցեք, հախավ, սակոն, խելագար։ Անձուկական կատարող Սիմոն Եսայան